Այս ամեն ինչը քաղաքացիական պայմանագրի վախի դրսևորումներն են, քանի որ այդ 9% անուսները Երևան քաղաքում լավ հասկանում են, որ Մայր Հայաստան կուսակցությունը միանալով Բարգավաճ Հայաստան կուսակցության հետ եւ մեկ միասնական ցուցակով գնալով ընտրություններին երևանցիներին արդեն 3 տարի է բարձրստակ ցույց են տալի, թե ինչ է կատարում, թե քաղաքացիական պայմանագիրը Տիգրան Ավինյանի գլխավորությամբ ոնց է լափում երևանցիների գումարները, ոնց են ամեն ինչ թալանում, ոնց են ամեն ինչ թանկացրել երևանցիների համար ու իրենք լավ հասկանալով, որ հունիսի 7-ին երևանցին իրենց ընտրության արդյունքում թարս ապտակ է տալի, հիմա վախի դրսևորումներ են ցույց տալիս, ուզում են լիկվիդացնեն, բայց ես ձեզ վստահեցնում եմ չի ստացվելու, քանի որ այս շինծ ու ապօրինի իրենց մտքի գոհարներով ասենց կարած գործերը ոչ մի օգուտ չի տալի։ Բոլորին կարող են կալանավորել, բոլորին կարող են ձերբակալել, բայց հո երևանցիներին չեն կարող բոլորին կալանավորել, ասել չգնաք ընտրություններին։ Ինչ կա իրանցից սպասեք, որտեղ իրենք կռիվ են տալի իրենց գոյության համար, իրենք կռիվ են տալի, որ իրենց թալանը շարունակեն հունիսի 7-ից հետո, իրենք կռիվ են տալի, որ այդ աթոռները հանկարծ չկորցնեն, որովհետև շատ երևանցիների ու Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին պիտի պատասխանեն, ինչ արհավիրքներ են բերել Հայաստանի Հանրապետության գլխին, իսկ Երևանի հետ կապված ինչ կարգի մեծ գումարների մասշտաբների թալան են արել, ինչ կարգի շինթույլտվություններ են տվել իրենց հոգեհարազատ իրենց օլիգարխներին, իրենց հոգեհարազատ մարդկանց, ինչ կարգի տենդերներ են իրենց հարազատներին տվել, այդ բոլորի մասին խոսվելու է, կարող են բոլորին լիկվիդացնել շինծ ու գործերով, բայց ես վստահեցնում եմ, երևանցին է, չէ՞ տալու պատասխանը, հունիսի 7-ին երևանցին ինձ պատասխան է տալու, իսկ ինչ վերաբերում է քաղաքացիական պայմանագրին, այնքան են վախենում, որ չեն կարողանում երևանցիներին հայտարարել, որ ՔՊ-ի Երևան քաղաքի շտաբի պետը 9%-անոց Ավինյանն է։ Սիրելի երևանցիներ, ձեզ խաբում են, Երևանը նորից ուզում են ձեզ խաբելով ձայն կորզե, որ Ավինյանն ու քաղաքացիական պայմանագիրը փոքրիկ խմբակը մնա իշխանության ու շարունակի թալանել։ Մեծ մասնակցությունից վախում են, իսկ երևանցին պետք է միամուռ համախմբված իր հանդեպ մուռ հանելու պրակտիկայի դեմ թարս ապտակը տա հունիսի 7-ին դուրս գա եւ ընտրի համար 7-ին, քանի որ այս 3 օր 4 օր է մեր հանդեպ Բարգավաճ Հայաստան կուսակցության հանդեպ այս տերորը տարբեր ոլորտներում շարունակվում է շինծ ու գործերով, բայց մենք չենք վախենալ, որտեղ ես գիտեմ իրենց թռածների կուսակցությունն են, իրենք Երևանի ավականու նիստերին թռնում են, որ բարձրաձայնում ես ուր եք լափում այսքան երևանցիների փողերը, հիմա վախից արդեն իրենց միակ հենարանը մնացել է ոստիկանության համակարգը, ուրիշ ոչ մի համակարգ չկա։ Լավ տեսնում ենք, թե Երևանում ինչ քարոզարշավ են անում ու երևանցիները ինչ վերաբերմունք են ցույց տալի։ Հիմա ուզում եմ ոստիկանությունով այս տերորը իրավապահ համակարգով կազմակերպել վախի մթնոլորտ մեր աջակիցների, մեր կողմնակիցների վախեցնել, վստահեցնում եմ ձեզ չի լինելու նման բան, իսկ հետաքրքիր սյուրպրիզները քաղաքացիական պայմանագին Երևան քաղաքում եւ Հայաստանի Հանրապետություն դեռ նորը սպասվում ու նորը սկսվելու։